Սերգեյ Հայրենակիցներ, Թրքական Ղարաբաղություն ամեն տարի միլիոնավոր դոլարներ գծախսե, որպեսզի հաջողակ աշխատանք տանին եւ ցեղասպանությունը ուրանան։ Իսկ մեր հայտարարի դղակը մի քանի դոլարներով հազիվ, մի քանի նվիրված կամավորներով հսկայական աշխատանք կտանին, բայց քիչ մնաթրային պետք ունենք, խնդրեմ օգնեցեք։ Բարև ձեզ, Իմանուս Աշխեն Փիլավջյանի, ես այսօր շատ բարդ կսկամ, ինքսինքս, որ 2012-ի ANC-ի տելետոնին կմասնակցի։ Շատ ուրախ եմ եւ կկաչալերեմ բոլորը, որպեսզի նույն ձևով մասնակցի հոգեթե բզդի կամ մեծ գումարներով, որովհետեւ այս տադը մեր տադն է։ Եվ մենք վստահ ենք, որ այս տադը պիտի շահենք անպայման, որովհետեւ գիտենք, որ արդարությունը մեզի հետ է։ Այստեղ ներկայացնում են 3 սերունդ Փիրումյաններ եւ հուսամ, որ դուք էլ մեզ հետ կհովանավորեք հայտատի աշխատանքները եւ դրամահավաքը, որովհետեւ կարեւոր է հայտատի աշխատանքը բոլորիս համար։